Մի քանի բան կարող եմ արձանագրել։ Առաջինը, մենք տեղեկատվություն ստացանք մեր աղբյուրներից, որ ճամբարակում որոշ անհայտ անձին կամեկեր փորձում են հանրաժողովներում ներգրաված, վստահված տարբեր քաղաքականությունների վստահված անձանց դուրս հրավիրել և ցույց տալ, որ վերադառնան տեղամասը, կարծես կազմակերպված բնույթ է կրում։ Տեղամասերում ևս ուղղորդումները շատ ակնհայտ են, նույն տեղամասերի մուտքերի առաջ ցուցակներ, տարբեր մարդիկ ցուցակներով փորձում են մարդկանց ուղղորդել և բացատրել ինչպես քվեարկել։ Ես ճամբարակ հատուկ եմ գծում, որովհետև ես կարծում եմ համապատասխան մարմինները տեղյակ են ընթացի, ովքեր են հիմնական թեկնածուների և որ քաղաքական ուժերից, և որ շատ կարևոր է այն աշխատանքը, որ պիտի անի տեղում, ոստիկանությունը տեղամասերի շուրջ և տեղասերպ տեղամասերում կարգականում հաստատելու, անում են իրականում լրագրողները։ Ոստիկանությունը այնտեղ կարծես իր գործարիքները չի կատարել։ Երկրորդ, ահազանգը ստացել էինք բյուրական համայնքի, Տարակացոտնի մարզի, այնտեղ ևս բացահայտ ուղղորդումներ, բաց քվեարկություններ, բավական խառը իրավիճակ էր ստեղծվել, մեր միջամտությունը կարծես այնտեղ հանդարտվել, բայց կարծես չի հանդարտվում Արագածոտնի համայնքի մեկ այլ բնակավայրում, Խարպիում, այնտեղ ևս քաշքշոցներ, տեղամասերում խառնաշփոթ, տեղամասում խառնաշփոթ և ակնհայտ բաց քվեարկություններ, ուղղորդումներ։ Ակնհայտ ուղղորդումները կարծես թե դարձել են նաև այնիչ լրատվությունն է հաղորդում շատ տեղամասերում հիմնական խախտման միտող ուղղությունը։ Փարպիի համար ևս մենք ահազանգել ենք, ես դիմել եմ կենտրոնական ընտրական հանձնաժողովի նախագահին և գլխավոր դատախազին, որպեսզի իրենք փորձեն այդտեղ կարգականում հաստատել և մեր տեղամասային հանձնաժողովի ընդհանրել, ասել են, որ կրկնվելու դեպքում անպայման այդ տեղամասի վրա պիտի բողոք արձանագրվի։ Գաղտնիք չէ, որ նախկին Վարգավաճ խմբակցության անդամ, այժմ հանրապետական ուսուցչության վարկանիշային թեկնածու բազմասեր Առաքելյանի բնակության հասցեն է համայնքն է, և տարօրինակ է, որ այդ թեկնածուն չի հասկանում, թե ինչ է անում սեփական գյուղում, իսկ ասում հիմնականում իր մարզիկ են նման խառնաշփոթ ստեղծել։ Նորից եմ ուզում գծել լրացամիջոցների աշխատանքը և այն մի քանի դեպքերը, որ մենք տեսանք ակնհայտ խոչընդոտելու լրագրողներին, ցավոք ամենանաև տհաճ միջադեպերը սրանք են։ Ուզում եմ նորից շեշտել, տեղամասերից դուրս, շատ տեղամասերից դուրս այն գործը, որ պիտի անի ոստիկանությունը, անում են լրագրողները, տեղամասերի ներսում շատ տեղերում, որտեղ պիտի հանձնաժողովի անդամները վստահված անձինք իրենց գործառույթները կատարեն, հատկապես հանձնաժողովի անդամները, դարձյալ այդ գործը մի մասով մնացել են լրագրողների վրա։